Ստորագրահավաքի և Եվրոպայի հայդատի հանձնախմբի ծրագրերի մասին զրուցելու համար տեսակապ ենք հաստատել հանձնախմբի մամուլի խոսնակ Պետո Դեմիրճյանի հետ։ Բարևձեզ, պարոն Դեմիրճյան։ Բարևձեզ։ Շնորհակալություն, որ ժամանակ տրամադրեցիք մեզ հետ զրուցելու և առաջին հարցս թերևս ստորագրահավաքի նախաձեռնությունը նպատակների մասին արդեն հայտնի է, ընթացքի մասին կխնդրեի խոսել, ձեր ակնկալիքները փաստորեն նաև գերազանցվեցին։ Այո, ճիշտ այդպես է, արդեն մենք հասած ենք գրեթե 5000 ստորագրության մոտավորապես 4 օրվան ընթացքին, և այս ստորագրահավաքի նպատակն էր կարելի ղազին չափ իրազեկել համրությունը, հայ և ոչ հայ համրությունը, ըլլա Հայաստանի մեջ և ըլլա հատկապես Եվրոպայի մեջ, և նպատակն է, որ կարելի ղազին չափ այս երկու զեկույցներու մասին խոսվի և բացահայտվի զեկույցներուն ճիշտ ինչ ըլլալը։ Սկզբնական շրջանում ստորագրահավաքը միայն եվրոպական երկրներում էր անցկացվում, ինչպես արձագանքեցին շատ այն արձագանքողները, եւ եվրոպական խորհրդարանի պատգամավորների մասին էլ կխնդրեի նաեւ խոսել, նրանց շրջանում ինչպես է տարածված, ինչպես են արձագանքում եվրոպացի հանրությունը այս բանաձևերին եւ նաեւ ստորագրահավաքի նախաձեռնությանը։ Այո, եվրոպական կամ ԵԽԽՎ-ի անդամ պատվիրակներուն հետ մենք արդեն հանդիպումներ ունենք, հանդիպումներ կշարունակենք ունենալ, և պիտի շարունակենք հանդիպումներ ունենալ մինչև քվեարկության բահը։ Եվ ոչ մեկ երեսփոխանի հանդիպելու ընթացքում արդեն ստորագրահավաքի և TV աջին մասին արդեն իրենց դեղյակ կպահենք, և իրենք էլ բնականաբար արդեն պետք եղած կարևորությունը կտան։ Անշուշտ կմնա շարունակել այս աշխատանքը, որ կդարվի, և շատ ուրախ ենք, որ Հայաստանեն ալ միացան այս ստորագրահավաքին, բավական մեծ տարածում ունեցավ և կշարունակե ունենալ։ Պանմը, որ կհուսանք և կհավատանք, որ պիտի ծառայե պատվիրակներուն քվեարկության ընթացքին ճիշտ կողնորոշվելու համար։ Շատ լավ, իսկ ձեր հանդիպումների ընթացքում պատգամավորներն ինչպես են արձագանքում կոնկրետ զեկույցներին, ինչպիսին է տրամադրվածությունը, կարող եք նախնական որևէ եզրակացություն արդեն անել։ Չէ, խնդրենք ոչ մեկ ձևի նախնական ինչ-որ դվյալներու մասին չխոսիր, որովհետև վերջի վերջո մինչև կվեարկությունը չավարտի, պիտի չկարենանք իմանալ, թե ճիշտ ով ինչպես կողմնորոշված է։ Բայց մենք ընդհանրապես կնշենք այս երկու զեկույցներուն ինչ ըլլալը, որ գողմ է և ինչու տրտված ըլլալը, ինչու պատրաստված ըլլալը, ինչ սևերով պատրաստված ըլլալը և ինչ նպատակներու ծարայելու նպատակն է, որ մենք կպործենք և կպասը հայտենք։ Պանմը, որ արդեն մենք կրած ենք մեր երկու նամակներու մեջ ուղված բոլոր երեսփոխաններուն, որոնք անդամ են ԵԽԽՎ-ի, և բնականաբար պիտի շարունակենք աշխատանք, ինչպես նաև նշեցի, ուսալով, որ պիտի ճիշտ կողմնորոշումը ունենան անդամ երեսփոխանները ամսի 26-ին, որ պիտի դեղի ունենա քվեարկությունը։ Իսկ դուք որոշակի քայլեր արդեն նախապատրաստել եք, ինչպիսին կլինի Եվրոպայի հայդատի հանձնախմբի արձագանքը և նաև հետագա քայլերը բանաձևերի, եթե ստացվի, որ բանաձևերը ընդունվեն։ Առաջին անգամ պիտի չլա դժբախտաբար, եթե բանաձևները ընդունվին և լիակումար նիստի ընթացքին քվեարկվին, մենք պետք է իբրև Եվրոպայի հայդատի հանձնախումբ, իբրև նաև ոչ թե միայն Եվրոպայի հայդատի հանձնախումբ, այլ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատվիրակություն և ընդհանրապես հայությունս ավելի պատրաստ ելնանք, ավելի իսկոն ելնանք, ավելի ուշադիր ելնանք նման բանաձևները, ինչպես արդեն ուրդեղ են, որ գուկան հստակ են արդեն, և պետք է շատ ավելի արդուն ելնանք և նույնիսկ նախաձեռնենք, որպեսզի կարելի ելնանք հավասարագիշրել կամ հակագիշրել նման բանաձևներ ապակային, եթե անշուշտ նման բաներ պիտի կան մեր առջև։ Շատ լավ, եւս մեկ անգամ շնորհակալ եմ, պարոն Դեմիրճյան, որ ժամանակ տրամադրեցիք և հաջողություն եմ մաղթում ձեզ աշխատանքներում։ Շնորհակալ եմ։ Իսկ հեռուստատեսողներին հիշեցնեմ, որ տեսակապ էինք հաստատել Եվրոպայի հայդատի հանձնախմբի մամուլի խոսնակ Պետո Դեմիրճյանի հետ։ Կհանդիպենք մի քանի վարկյանից։